Երևանի հայրենակիցներ, վերջին օրերի իրադարձություններով պայմանավորված փոխվել է բոլորիս բնականոն կյանքն ու առօրյան։ Որպես Տավուշը ներկայացնող պատգամավոր, այսօր ուզում եմ անդրադառնալ 4 բնակավայրերը զիջելու մեզ պարտադրվող օրակարգին։ Ցավոք, մեր այն մտավախությունը, որ Արցախի սցենարը կարող է կրկնվել Հայաստանի Հանրապետությունում, այս իշխանությունների մնալու պարագայում կարող է ի կատարածվել։ Միակողմանի անօրինական հակասահմանադրական զիջումները, որոնք պարտադրվում են Հայաստանին գործող իշխանություններին, ճշնամուն հնարավորություն են տալու ուղղակի մեջ առնել Հայաստանը, վերածելով մեր Հանրապետությունը յուրահատուկ անկլավի։ Տավուշի գյուղերի ռազմավարական անփոխարինելի նշանակության մասին խոսում եմ գրեթե ամեն օր։ Եթե այն իրագործվի, Հայաստան-Վրաստան ճանապարհի 5 կետերում կտեղակայվեն ադրբեջանական ուժեր։ Հարկ է նշել, որ Հայաստան մտնող գազամուղը անցնում է Վերին Ոսկեպարի հատվածով, եւ ադրբեջանական կողմի վերահսկողության հաստատելու դեպքում գազամուղը եւս անցնելու է Ադրբեջանի վերահսկողության տակ։ Վերին Ոսկեպարի Ադրբեջանին անցնելու պարագայում Ադրբեջանը պահանջելու է նաեւ կոմունիկացիաներ։ Լոռու մարզը կդառնա սահմանամերձ։ Շատ կարևոր է իմանալ նաև, որ Տավուշի գյուղերի հանձման պարագայում ադրբեջանական ստորաբաժանումները շատ մոտ են տեղակայվելու դպրոցներին, մանկապարտեզներին, պետական հաստատություններին, դրանով իսկ անհնար դարձնելով մարդկանց բնականոն գործունեությունը։ Բացի այդ, եթե դեռևս չկա սահմանազատման և սահմանագծման գործընթաց, ինչ իրավական հիմունքներով է խոսում հայկական բնակավայրերի հանձման դրանց ադրբեջանական լինելու մասին։ Ազգային պետական շահերի հետապնդող իշխանությունը այս օրերին ոչ թե պետք է օրակարգ դարձներ հայկական բնակավայրերի հանձնումը, այլ պահանջեր Ադրբեջանից, որպեսզի դուրս քաշի զորքերը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներից և օկուպացված 31 բնակավայրերից։ Շարունակական միակողմանի զիջումները չեն ապահովելու բաղձալի խաղաղությունը։ Օրվա մեջ քանի անգամ էլ կրկնի այդ բառը իշխանությունը։ Սա ոչ թե խաղաղության, այլ Հայաստանը շրջափակման տանող օրակարգ է։ Վստահ եմ, որ հաղթանակներ կերտած ժողովրդին պատերազմով վախեցնելու փորձերը չեն հաջողելու։ Սիրելի հայրենակիցներ, սա միայն Տավուշի խնդիրը չէ, սա համահայկական օրակարգ է մեր լինելության հարցը։ Միասնական կամք դրսևորելու, համախմբվելու, պայքարելու դեպքում վստահ եմ, միասին մերժելու ենք ցանկացած հակահայկական թշնամական օրակարգ։ Շնորհակալ եմ։